բայց ոստայն որ դարուսնակյալը չի կարող անջատել դրամար, հիմա կստանա այն չապալախը, որին արժանի է։ Բայց չի կարող, չէ՞ պարտադրել։ Ուրեմն դարուսնակյալը ասաց, որ ես կփոփալեմ աշխատելով այն հանդամանքը, որ ես խաղում եմ իսկապես։ Գիտեք, դա ճիշտ է, ես ընդունում եմ, ես խաղում եմ, բայց կարծում եմ ոտքով կաղալը այդքան մեծ խնդիր չէ, խնդիրը երբ որ մարդիկ կաղում են մտքով և լեզվով, իսկ դա ուղիղ այն է, ինչ որ տեղի է ունեցել Դարուս Սահակյանի և գիտեք այնքան է մտքով կաղում, որ այնքան անգամ չի պատկերացնում և չի կարող ըմբռնել, որտեղ մտավոր կարողությունը համար չեն, չի կարող ըմբռնել, թե ինչքան մեծ համազգային ամուր ունի մեր ժողովուրդը, երբ նման ազգային ժողովի նախագահ, ինքը անգամ չի գիտի ժողովի դրամերին ենք, սա մեծ պրոբլեմ է։ Ես ասեմ, որ կարողացած վերջը միկրոֆոնը սարքել։ Որտեղ էթիկայի կանոնները խախտեցիք, դրամար միկրոֆոնը անջատվեց։ Հիմա նորից պիտի կրկնեմ։ Չէ, չէ։ Մաջուր այս միկրոֆոնը սարքել կանոնները։ Ընդեղից անջատել, պուրտից անջատել։ Հիմա լավ է։ Ուրեմն լինելով խմբակցության ղեկավար, ես պարտավոր եմ բնականոն մարդկային գործնական հարաբերություններ պահպանել ազգային ժողովի ղեկավարության հետ։ Մի փոքր առաջ որտեղ միկրոֆոնը ձեզանից հեռու։ Սենց լսվում է, ուրեմն լինելով Հայ ազգային կոնգրեսի խմբակցության ղեկավար, ընդհանրապես խմբակցության ղեկավար, ես բնականաբար պարտավոր եմ գործնական մարդկային նորմալ հարաբերություններ պահպանել ազգային ժողովի ղեկավարության հետ, նրա նախագահային հետ, որովհետև այնուամենայնիվ այդ հարաբերությունները կարևոր են մեր խմբակցության բնականոն գործունեության համար։ Եվ ես դա միշտ աշխատել եմ պահել, բայց այն պահվածքը, որ ասում եմ մանկապարտեզի մակարդակի տենց, ասում եմ նեղացած, նեղացկոտության մոտ երեխայի մակարդակով իր ընդունել տվեց ազգային ժողովի ղեկավարությունը, ինձ ստիպում է պատասխանել, որովհետև երբ ես ստիպած եմ կրկնել այս խոսքերը, Դարուս Սահակյանը այս բարձրախոսը հուսով եմ չի կարողանա անջատել և չի կարողանա չանշնայել իրավունքը, ես վերջապես պատասխան կարող եմ տալ իր արած պահվածքի հետևյալն է։ Գիտեք ինչ, ես կաղում եմ ոտքով, այո, ես ընդունում եմ, ինքը ասեց դա, համարեց դա արդա, ես կաղում եմ ոտքով, բայց դա նորմալ է, և դա հուզվող մար է, սակայն Դարուս Սահակյանը կաղում է մեզվով և կաղում է մտքով, իսկ դա շատ ավելի ահավոր և չհուզվող մար է։